Հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին կոնվենցիա Հայաստանում ուժի մեջ է մտել 2010 թվականի հոկտեմբերի 22-ին։ Հոդված 9. Հաշմանդամություն ունեցող անձանց անկախ ապրելու և կյանքի բոլոր բնագավառներում լիակատար մասնակցության հնարավորություն ընձեռելու նպատակով մասնակից պետությունները ձեռնարկում են միջոցներ, որպեսզի նրանց համար մյուսների հետ հավասար իմունքներով ապահովեն ֆիզիկական միջավայրի, փոխադրամիջոցների, տեղեկատվության և հաղորդակցության մատչելիությունը։ Հույսի կամուրջ և առաքելություն արևելք կազմակերպություններ։